հայրը հայկեբանն է, ինչ կարևոր եւ քեղեցիկ բանն է, մշակն է, որ կհոգա այքիին եւ դունգին, ան գհոդե ջուղերը, որպես ավելի բդուղ դան, գհոդե ինչու համար, որպես ավելի բդուղ դան, հոդելու հետ գաբված ընթացքը այսպես է, գրնա ան բդուղը լալ, ինչպես գերեվի Հովանու 15:2-ի մեջ, եւ 15:5-5 մեջ այսպես կսե, ավելի բդուղ դա եւ շատ բդուղ դա, ինչպես Աստված գհոդե, ինչպես ես գարդոնեմ, որ Աստված ինձի հոդե, թուն գարդոնես, որ Աստված քեզի հոդե, այնպես թուն բդուղ ադոր համացայն թուն բդուղ պիտի գարեն աստալ։ Հոդելու համար երկու ցևեր կան քորձնական քնական ջամփու ընթացքին։ Առաջինը հայկեբանը կգոդրե չորցած ջուղերը, որովհետև այդ ջուղերը եթե մնան, գրնան միջատներ եւ հիվանդություններ ձնիլ եւ արդատրվիլ այդ ջուղին չորցած լալուն պատճառով։ Ուրեմն ըստիբողական է, որ այդ ջուղին չլա գոդրվի, եթե չգոդրվի, գրնա հիվանդություն եւ միջատ ունենալ ամբողջ դունգը վտանգվի, եւ մենք բոլորս գիտենք, որ չի գրնար ընդունվիլ, որ մենք Հիսուսի միանալեի հետ փամը ունենանք, որ Հիսուսի ամբողջ գյանքին գոչումին առակելության միջև հավիտենականության առատ բերենք։ Սոադիգա գդրվելու սահման մնե, որ գրնա լալ եւ նույնպես եւ եկեղեցին, նաեւ գգոդրեն շատ անգամ դարօրինակ բաժինը այս է, որ ես նկատի ունեցա այս խոդելու գործողության մեջ, գգոդրեն նաեւ շատ անգամ թարմ բաժիններ, գգոդրեն ջուղեր, որոնք չորցած չեն, բայց հոդելու տեխնիկը կա բարդեզբանության, այքեբանության կորձին մեջը, կորձ ավելի արջև դանելու լավ պամը կա, որ նույնիսկ շատ անգամ ոչ միայն չորցածը կգդրեն կամ անգույնը կգտնեն, հապա նույնիսկ շատ անգամ թարմ ջուղեր են, քիչմը կգդրեն, ցևի կբերեն եւ որբեսի որակավոր ողգույզ ունենա։ Շատ անգամ թարմ բաժիններ կան, որոնք գոդերին որպեսի լավ արդյունք բերեն։ Այսինքն հավատացյալը շատ անգամ գրնա մղումը ճիշտ լալ, լավ բանը խոսի գոր, բայց պետք է այսօր ադիգա կորձի չվերածվի։ Եկեղեցին ունենա չորցած ջուղեր, նույնիսկ թարմ ջուղեր, որ շատ անգամ պիտի գոդերվի, որպեսի լավ արդյունք բերե եւ լավ բդուղ դուրս բերե։ Աստվածալ մեր ցանկերեն նույն ցևով գագնգալ է, որ մենք որակ եւ նույն ադենք հանակ ունենանք